Ադրբեջանում ավելանում են պատերազմի մասնակիցների ինքնասպանության և զինծառայողների մահվան դեպքերը։ Դրան զուգահեռ Ալիևների ընտանիքին հարվածում է նոր սկանդալը։ Բարև ձեզ, Փաստինֆոյի եթերում բաց մի թողեք հաղորդաշարն է, որի շրջանակներում շարունակում ենք հետևել թշնամու ներքին անցուդարձին։ Սկանդալ Նեթանյահուի ներկայացուցիչների պալատում։ Կնոջ և որդու կողմից բռնության մասին հաղորդումներ են ստացվել։ Իսրայելում սկանդալ է հասունացել այն բանից հետո, երբ վարչապետ Բենյամին Նեթանյահուի անձնական անվտանգության նախկին ղեկավար Ամիր Դրորը բացահայտել է վարչապետի որդու Յայիր Նեթանյահուի կողմից իր հոր նկատմամբ ֆիզիկական հարձակման մանրամասները։ Նա պնդել է, որ անվտանգության աշխատակիցները ստիպված են եղել միջամտել և շտապել Յայիրին տեղափոխել Միացյալ Նահանգներ։ Մաարիվի համար տված փոդքասթում Դրորը միջադեպը որակել է որպես իրական հարձակում, հաստատելով, որ անվտանգության աշխատակիցները ստիպված են եղել դադարեցնել նստավայրում տեղի ունեցած կռիվը։ Յայիր Նեթանյահուն Մայամի ուղարկելու որոշումը կայացվել է անմիջապես միջադեպը զսպելու և հետագա սրացումը կանխելու համար։ Դրորը նման վարքագիծը անվանել է բացառիկ և անբարոյական, ընդգծելով, որ խնդիրները չեն սահմանափակվում ընտանիքի մեկ անդամով։ Այս հայտարարությունները հնչում են վարչապետի ընտանիքի հասցեին քննադատության նոր ալիքի, ինչպես նաև Իսրայելի շուրջ ներքաղաքական ճգնաժամերի և տարածաշրջանային լարվածության ֆոնին։ Ինչ-որ մեկը որոշել է հարված հասցնել Ալիևների ընտանիքի հեղինակությանը։ Ադրբեջանցի ընդդիմադիր լրագրող Մեհման Հուսեյնովը պնդում է, որ անհայտ անձինք կապ են հաստատել իր հետ և 5 գիգաբայթ պարունակությամբ նյութ են փոխանցել Ալիևի ապագա Ադրբեջանի առաջին տիկնոջ Ալյոնա Ալիևայի մասին։ Մի քանի շաբաթ շարունակ ադրբեջանական տեղեկատվական դաշտը լցված է Օդեսայի ոմն Ալյոնա Գոնչարի լուսանկարներով, որը ենթադրաբար գահի համար նախապատրաստվող Իլհամ Ալիևի որդու Հեյդար Ալիև կրտսերի կինն է։ Կան ենթադրություններ, որ ուկրաինացի գործարարի դուստր Ալյոնա Գոնչարը ուկրաինացի հրեա է։ Հաշվի առնելով, որ Ալիևի գրեթե 2 դուստրերն հարաբերություններ են ունեցել հրեաների հետ, զարմանալի չէ, որ նրա որդին նույնպես ամուսնացած է ընտրյալ ազգի անդամի հետ։ Սակայն հետաքրքիրը այն է, որ իշխանի ընտրյալը որևէ բարձր հասարակության հրեա կին չէ, այլ անհայտ կին ստվերային անցյալով։ Դատելով Մեհման Հուսեյնովի հրապարակած լուսանկարներից, տիկին Գոնչարը խնջույքների սիրահար էր և անգամ տեղեկատվություն կա, որ սիրային կապ է ունեցել Իլհամ Ալիևի զարմիկի Ազեր Ալիևի հետ, հայտնում է լրագրողը։ Արեստացին Ադրբեջանի Թալիշական շրջանում ոստիկանության հաստիքները ընդլայնվում են։ Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը Լենքորանի քաղաքային և շրջանի ոստիկանության, ինչպես նաև Աստարայի, Լերիկի, Յարդեմլիի և Մասալայի շրջանային ոստիկանության ստորաբաժանումների շարքային և երիտասարդ հրամանատար կազմի հաստիքների համար մրցույթ է հայտարարել։ Թալիշական նորություններ թելեգրամյան ալիքի փոխանցմամբ Ադրբեջանի իշխանությունները պատրաստվում են Իրանում իրավիճակի հնարավոր վատթարացման դեպքում Թալիշական շրջաններ հողոսող փախստականների մեծ հոսքը կանխելուն։ Ադրբեջանում բիզնես կլասով թռիչքներ տնտեսության ռեժիմի ֆոնին։ Ֆինանսական փորձագետ և փաստաբան Աքրամ Հասանովը քննադատել է պետական պաշտոնյաների արտերկրյա ուղևորությունների ընթացքում բիզնես կլասով թռիչքները այն պայմաններում, երբ կառավարությունը հայտարարում է խիստ տնտեսության ռեժիմի մասին։ Նա հարց է բարձրացնում, թե ինչու է բեռ ընկնում ժողովրդի վրա, երբ պաշտոնյաները կարող են թռչել էկոնոմ կլասով։ Բիզնես կլասի տոմսերը 2-ից 5 անգամ ավելի թանկ են էկոնոմից։ Հասանովը ընդգծում է, որ մեծ մասը արտերկրից մեկնում է ոչ օգտակար միջոցառումների համար, իսկ տնտեսական բեռը միշտ ընկնում է ժողովրդի վրա։ Ադրբեջանում պատերազմի մասնակիցը ինքնասպան է եղել։ Մարաղլիի թելեգրամյան ալիքի փոխանցմամբ կրկին ինքնասպանություն է գործել ևս մեկ վետերան Նաթիղ Շամիլովը։ Արցախյան պատերազմի ևս մեկ վետերան, որը կռվել է Ադրբեջանի օգտին, հայկական տարածքները բռնազավթելու համար ինքնասպանություն է գործել։ Նշենք, որ 44-օրյա պատերազմից հետո Արեստացին Ադրբեջանում շարունակաբար գրանցվում են պատերազմի մասնակիցների ինքնասպանության դեպքեր, մեծի մասամբ նրանք չեն դիմանում սոցիալ-տնտեսական ծանր պայմաններին և իշխանությունների անտարբերությանը։ Արեստացին Ադրբեջանի Մասալայի շրջանի ժամկետային զինծառայողը, որը ծառայել էր ընդամենը 10 օր, մահացել է հոսպիտալում։ Հարազատների խոսքով զորակոչի պահին նա 25 տարեկան էր և տառապում էր ծանր տուբերկուլյոզով։ Հիվանդության պատճառով մի քանի անգամ նրա կյանքը վտանգված է եղել և 7 տարի շարունակ տարկետում է ստացել։ Չնայած դրան, հունվարյան զորակոչի վերջին օրերին նրան հակառակորդի ուղարկել են զինվորական ծառայության։ Ծառայության սկսվելուց 4-5 օր անց զինվորի առողջական վիճակը վատացել է և նա մահացել է հիվանդանոցում։
Լենքորանի քրեակատարողական համալիրում կին կալանավորի նկատմամբ բռնություն է կիրառվել։ Աբզաց մեդիայի հետ կապ ունեցող աղբյուրի փոխանցմամբ Լենքորանի քրեակատարողական համալիրի պետ Բաբեկ Իսկանդարովը իր աշխատասենյակում ծեծի է ենթարկել կին կալանավորի։ Վկայությունների համաձայն նրանք հաշել են մազերից, գետնով քաշտվել եւ ոտքերով հարվածել։ Հաջորդ օրը կինը եղել է կապտուկներով, կորցրել է գիտակցությունը, սակայն բժշկական օգնություն չի ստացել։ Հաղորդվում է, որ ճնշումներն ու բռնությունները կրում են համակարգային բնույթ, տղամարդ կալանավորներն են ենթարկվում ծեծի եւ նվաստացումների։ Եթե այս տեղեկությունները հաստատվեն, ապա խոսքը մեկուսացված դեպքի մասին չէ, այլ Ադրբեջանի դատաիրավական համակարգում ձևավորված անպատժելիության մթնոլորտի, որը ձևավորվել է Ալիևի իշխանության տարիներին եւ լուրջ հարցեր է առաջացնում մարդու իրավունքների պաշտպանության առումով։ Բաքվում հնչած հեռախոսազանգերը սկանդալ են առաջացրել Ավստրալիայում։ Ավստրալիական լրատվամիջոցների տեղեկություններով Ավստրալիայի կլիմայի եւ էներգետիկայի նախարար Քրիս Բոուենը նոյեմբերին մասնակցել է Բաքվում անցկացվող COP29-ին եւ 2 շաբաթ մնացել երկրում։ Տուն վերադառնալուց հետո հեռահաղորդակցման ընկերությունն նրան ներկայացրել է 62,000 ավստրալիական դոլարի հաշիվ, որը համահունչ է մոտ 43,000 ԱՄՆ դոլարի։ Բոուենը հայտարարել է, որ գումարը չափազանց բարձր է, սակայն ստիպված է եղել վճարել։ Երբ փաստը հանրությանը հայտնի է դարձել, Ավստրալիայի Սենատը նախարարությունից բացատրություն է պահանջել։ Ներկայացուցիչները վերջին լսումների ընթացքում հայտարարել են, որ Բոուենը Բաքվի այցի ժամանակ չի գիտակցել, որ միացված է միջազգային ռոմինգին եւ այդ պատճառով առաջացել է խոշոր պարտք։ Ադրբեջանում պետական ծառայողը Մաքսանենք ճանապարհով 18 կիլոգրամ ոսկի է ներմուծել երկիր եւ ձերբակալվել։ Ղախվաս ինֆոյի հաղորդմամբ էկոնոմիկայի նախարարության պետական հարկային ծառայության աշխատակիցը երկիր է Մաքսանենք ճանապարհով տեղափոխել 18 կիլոգրամ ոսկի եւ զարդեր։ Տեղեկությունը ստացել է գլխավոր դատախազության քննչական վարչությունը։ Քննությունը պարզել է, որ նա դավադրության մեջ է մտել դատապարտված անձանց Քամրան Նագերեմովի, Խայամ Գուրբանովի եւ այլոց հետ Թուրքիայի Հանրապետությունից Ադրբեջան Մաքսանենք ճանապարհով ոսկու եւ զարդերի առանձնապես մեծ խմբականակ տեղափոխելու համար, որը կշռում էր ավելի քան 18 կիլոգրամ եւ գնահատվում էր մոտ 1.7 միլիոն մանաթ։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Fast Info-ի հաղորդումներին արագ հասանելիություն ունենալու համար կարող եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին։ Մնացեք մեզ հետ։